Բարևձեզ, մեդիա կենտրոնի այսօրվա հյուրերն են ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնության անդամները, ներկայացնեմ նախ նրանց Ռիմա Սարգսյանը, Սուրեն Էրամջյանը, Գևորգ Վահագնին և Վաղինակ Շուշանյանը. Քաղաքացիական նախաձեռնությունը, որ ստեղծվել է սոցիալական անարդարությունների դեմ պայքարի համար, այսօր ներկայացնելու են իրենց, թե ինչ քայլեր են իրենք կատարելու հետագայում։ Հիշեցնեմ, որ օգոստոսի 1-ին էլեկտրաէներգիայի թանկացման դեմ լուսավորենք խավարը խորագրով բողոքի ակցիային նրանք նախաձեռնել, այդ ակցիայի ժամանակ 8-ը կետից, եթե չեմ սխալվում, բաղկացած պահանջագիր էին ներկայացրել կառավարությանը, որի պատասխանը ակնկալում էին ստանալ սեպտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում։ Ինչպես հասկանում եմ, պատասխան որևէ արձագանք չի եղել իշխանությունների կողմից ձեր պահանջագրին, հիմա դուք ուզում եք ներկայացնել, թե ինչ քայլեր եք կատարելու, ինչ քաղաքացիական նախաձեռնությունը, ինչպես է շարունակելու իր պայքարը։ Խնդրեմ։ Որ արդեն նշեցիք օգոստոսի 1-ին մենք լուսավորենք խավարը խորագրով երթ էինք անցկացրել, մեր 8 կետ պահանջները ներկայացրել ենք իշխանություններին, սակայն որևէ կերպ չեն արձագանքել։ Մենք նախատեսում ենք, ինչպես նշել էինք, որ հետագայում հետամուտ ենք լինելու այս խնդրի լուծմանը և իրականացնելու ենք բողոքի ակցիաներ, քաղաքացիական հնազանդություններ, այսինքն անհնազանդություններ կներեք, այսինքն թերևս մենք չենք խոստացել, որ թեր աշուն է լինելու, սակայն խոստանում ենք, որ աշունը թերացնելու ենք, ինչպես նաև մենք… Ինչպես, եթե կարելի է… Ինչպես նշեցի, քաղաքացիական անհնազանդությունների միջոցով, սակայն այս պահին փակագծերը չենք բացի, նաև ունենք, այսպես ասեմ, նպատակ համագործակցել կամ նախատեսում ենք ոչ իշխանական 4 ուժերի քարյակի հետ համագործակցություն 12+1 կետերի հետ այդ շրջանակներում, քանի որ այնտեղ նաև կա էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման հետ կապված 6 կետերից պահանջ։ Այսինքն, եթե հնարավոր է մի քիչ ավելի հստակ ասեք, որովհետև ձեր քայլերի մասին, քաղաքացիական ակցիաներ, անհնազանդության ակցիաներ, բայց կոնկրետ ինչ, միայն ակցիաներով, թե ինչ-որ կոնկրետ առաջարկներ ներկայացնելով իշխանություններին, թե ինչպես կարգավորվեն այս կամ այն հարցը, կամ սոցիալական անարդարության ինչպիսի լուծումներ եք դուք առաջարկելու, կարող եք մի քիչ ավելի մանրամասն ասել ու հստակ, որպեսզի և հանրությունը, և լրագրողների միջոցով հանրությունը իրազեկված լինի, թե այս քաղաքացիական նախաձեռնությունը ինչ է նախատեսում անել, ինչպես է փորձում լուծել առկա խնդիրները։ Միացած էր արդեն։ Ուրեմն ասեմ, մենք կառավարության ներկայացրել ենք ևս 1 ծրագիր այլընտրանքային էլեկտրաէներգիա ստեղծելու համար, որը կկարգավորի և անկախություն կապահովի մեր էլեկտրաէներգիական առումով, սակայն կառավարությունը դա մի տեսակ անտեսում է և չի ցանկանում այլ ընտրանքային ճանապարհներ ընտրել և միայն դրել է զուտ ջեկերի և ատոմակայանի հոսանքի ծախսման վրա ամբողջ ժողովրդին և դրա միջոցով բարձրացնում է անընդհատ հոսանքի գները, անցած տարի 40%-ով, այս տարի 10%-ով, սակայն այս առաջարկները, որ արվում են և բազմաթիվ գիտնականներ, որոնց հետ մենք նաև հանդիպել ենք Հելիոպալիգոնում, մեզ ներկայացրեցին արևային էներգիայի ստեղծման և դրանով զարգացման ճանապարհներ, որը նաև իրենց կողմից ներկայացվել էր նաև մեր իշխանություններին, սակայն անտեսվել են, ցանկանալ միշտ փորձելու ենք այդ այլընտրանքային ճանապարհները առաջ քաշել, բացի այն անհնազանդությունները, որը շեշտվեց, փորձելու ենք այդ ճանապարհներով բերենք էներգետիկական անկախության, որպեսզի ոչ մի կախում չունենանք թե արտասահմանյան ընկերություններից, որոնք ներկապահին մենք մեր երկրում կա այդ էլեկտրակայանները, ջերմակայանները, բայց մեզ չեն պատկանում, այլ պատկանում են արտասահմանյան կազմակերպություններին, ստեղծենք մերը, ունենանք մերը և դրանով ավելի անկախ կլինենք և ոչ մեկից, ասենք, կոպիտ ասած,
չենք ներվի նրանից, որ մեզ վրա, մեր երկրի մեջ ծախում են մեր ստեղծած հոսանքը։ Դե հոսանքը ամեն տեղ է վաճառվում, ամեն տեղ գին ունի, բայց ինձ մեկ ուրիշ հարց է հետաքրքրում։ Այսինքն ձեր անհնազանդությունը, բողոքի ակցիաները հիմնականում վերաբերելու են էլեկտրաէներգիայի սակագրին եւ այդ համակարգի հետ կապված այլ խնդիրներին, թե սոցիալական անարդարություն ասելով դուք պատկերացնում եք նաեւ մյուս ոլորտները։ Այո, իհարկե, միայն էլեկտրաէներգիայի գնահատում Խնդիրները բավականին շատ են, սոցիալական եւ կոնկրետ կենտրոնանալ էլեկտրաէներգիայի գնի, այսպես ասած, վրա այնքան էլ ճիշտ չի լինի։ Ուղղակի այս պահին ոնց որ առաջնային էր, սա ավելի շատ հուզող ազգաբնակչությանը։ Եվ այստեղ հիմնական խնդիրը գնագոյացման թափանցիկության հարցն է, այսինքն ազգաբնակչության համար, կոնկրետ մեր համար եւ շատ ու շատ քաղաքացիների, որոնք միացել են մեր ստորագրահավաքին, իրենց համար ընդհանրապես պարզ չի ու թե ինչպես է գնագոյացումը ձևավորվում, բայց դրանով չենք սահմանափակվելու, մենք կհամագործակցենք բոլոր տիպի շարժումների ու քաղաքական ուժերի հետ, որոնք կբարձրացնեն նմանատիպ խնդիրներ սոցիալական։ Այսինքն ինչ կարգի, եթե էլի խնդրում եմ որոշակի ասեք, դուք ասացիք բազմաթիվ սոցիալական անարդարության դեպքեր կան, խնդիրներ կան, դուք ձեզ համար որոշակի ացրել եք, թե կոնկրետ որոնք են, որոնց դեպքում եք դուք ավելի ակտիվ գործունեություն ծավալելու, թե ընդհանրապես բոլոր տեսակի սոցիալական անարդարություններ, որտեղ նկատեք քաղաքացիական նախաձեռնությունը ակտիվ է լինելու։ Թույլ տաք ես պատասխանեմ հարցին։ Նախ սկսեմ նրանից, որ խմբի նախաձեռնության աննպատակաբար չի ընտրված ոչ թալանին, այսինքն խումբը ի սկզբանե ձևավորվել է թալանի ցանկացած տեսակի դրսևորման դեմ պայքարելու համար։ Առաջինը, որի շուրջ պարզապես ձևավորվեց, դա էլեկտրաէներգիայի սակագնի թանգացումն էր, որը ըստ մեզ հիմնավորված չէր, եւ մեր ձեր նախորդ հարցին վերադառնալով, հա, ինչ պահանջներ են եղել, պահանջները հստակ ներկայացված էին այդ 8 կետերի մեջ, որոնք ժամանակին հրապարակվեցին, դա առաջ երթին կասեցնելն էր այդ որոշումը, կազմել հանձնաժողով, որը կրկին անգամ կվերակներ որոշման հիմքերը, որը մենք չենք համարում համոզիչ, որովհետև այսպիսի մի պարզ օրինակ կարելի է բերել, ինչպես է ստացվում, որ մասնավոր ընկերությունը թերանալով իր սեփական աշխատանքի մեջ, այդ թերացման ծախսերը դնում է սպառողի վրա։ Նմանបាន համաշխարհային պրակտիկայում կամ պարզապես բիզնեսի օրենքների մեջ բացակայում է։ Այսինքն երբ ինչ-որ մեկը չի կարողանում մատակարել, իրականացնել իր գործառույթները, իր պարտականությունները, դրա դիմաց սակագին բարձրացնել, դա անընդունելի հարց է։ Եվ երկրորդը, օրինակ ես որ կուզեի նայ նշեի, դա գինն է, այն գումարը, որ նրանք նշում էին, այդ 17.5 միլիարդ դրամի պարտքը։ Մեր ամենապարզագույն հաշվարկները ցույց տվեցին, որ եթե վերցնենք սպառողների քանակը, ես դեռ չեմ ասում խոշոր, այլ մանր մանր սպառողների քանակը մոտ 700 000-ի չափ, եթե ես չեմ սխալվում, պարզագույն հաշվարկը ցույց տվեց, որ ամսական մոտարապես 1000 դրամ ավելացնելու պարագայում ծախսը 2 տարի հետո այդ պարտքը ամբողջությամբ կմարվի։ Արդյունքում ստացվում է, որ 2 տարի անց տվյալ կազմակերպությունները, էլեկտրական ցանցերը եւ այլն կսկսեն ստանալ գերշահույթ։ Այդ որոշման մեջ նույնիսկ չկար որևէ ակնարկ, որ նման, եթե ծախսերն ենք հոգում, հա, պարտ գոյացած պարտ ենք որոշում մարել, այդ պարտքի մարելուց հետո ինչ է տեղի ունենալու, արդյոք սակագինը կվերանայվի եւ կվերադարձվի նախորդի, եւ մի շարք նման հարցեր։ Եվ նախաձեռնությունը պլանավորում է, մենք այդ մի ամիս ժամանակը տվեցինք այն պարզ պատճառով, որ հասկանում ենք, որ նման կետերի իրականացման համար առնվազն ժամանակ է անհրաժեշտ, սակայն տեսանք, որ նույնիսկ ոչ մի հետաքրքրություն կամ ուշադրություն չդարձվեց դրանց կողմ այդ կետերի իրականացման ուղղությամբ, հետևաբար մենք հիմա շարունակելու ենք հնարավոր բոլոր օրինական ճանապարհներով, դա անհնազանդություն, դա բողոքի ցույցեր, բոյկոտներ, համագործակցություն բոլոր շահագրգիռ կողմերի հետ, որպեսզի մեծացնենք ճնշումները եւ կարողանանք ստիպել իշխանություններին իրականացնել վերջի վերջո այդ կետերը, որովհետեւ պահանջը դա է։
վերանայել կայացված որոշումը սակագինը սակագրի վերաբերյալ, նաև ձեր պահանջը։ Դա, այո, ինչպես նաև մի շատ կարևոր կետ, դա հանձնաժողովի իրավասությունների վերանայում, որովհետև իրավական տեսանկյունից դա անկախ մարմին է, ում որոշումները կարծես թե ոչ մեկը վերանայելու իրավունք չունի, սակայն օրինակ ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բադասյանը հրապարակավ ասաց, որ նախագահի համար սա դժվար որոշում էր, բայց նա ստիպված էր գնալ այլ քայլին։ Այսինքն ստացվեց, որ պարզապես ստացվում է, որ այդ խումբը դա ընդամենը որոշում կատարողների խումբ է, այլ ոչ թե իրականում անկախ մարմին, որը կայացնում է տվյալ պահանջի, տվյալ իրավիճակում ծագած պահանջներից ելնելով։ Շնորհակալություն, կան հարցեր, խնդրեմ։ Առավոտ, օրաթերթ, նշեցիք, որ չեք բացառում համագործակցություն նաև քարիակի ուժերի հետ, իսկ մտավախություն չունեք, որ այդ դեպքում ձեր քաղաքացիական շարժումը կստանա քաղաքական երանգ։ Գիտեք ինչ, քաղաքական երանգ շարժումը ստանալու համար մենք չենք պատրաստվում կուսակցության վերածվել, բայց ինչքան էլ մեր շարժումը քաղաքացիական է, մեր պահանջները ուզած թե չուզած քաղաքական են դառնում։ Եվ դիտարկել այդ տեսանկյունից, այսպես թե այնպես մեր պահանջները քաղաքական են, քանի որ այն ուղղված են ներկայ իշխանություններին, և դրանց լուծման համար առաջի հերթին պահանջվում է նրանց քաղաքական կամքը, բացի ցանկությունը նաև պետք է դրսևորեն քաղաքական կամքը, որպեսզի կարողանան ականջալուր լինել ժողովրդին, փորձել խնդիրները լուծել ի օգուտ ժողովրդի և ոչ թե սպոնտան ու մարգինալ լուծումներ տալ տվյալ խնդիրներին։ Հետևաբար մենք չենք վախենում, որ ինչ-որ քաղաքական հոսանքների մեջ կհայտնվենք, սակայն էլ եմ կրկնում, մենք չենք պատրաստվում որևէ ձևի կուսակցության կամ այլ քաղաքական ներբերյալ ներկրել, բայց կհամագործակցենք բոլոր շահագրգի ուժերի հետ, այսինքն առանց վախենալու, առանց քաշվելու, քանզի մեր նպատակը սոցիալական արդարության և ազգաբնակչության բարեկեցությունն է, և ինչ-որ ճամբարների բաժանվել կամ համագործակցել սրանց հետ կամ նրանց հետ մեր պլանների մեջ չի մտնում, մեզ հետաքրքրում է արդյունքը, և դուք ասացիք, որ պատրաստվում եք համագործակցել դիմադիր քաղաքական ուժերի հետ, արդեն այսպես ասած հայտ ներկայացրել եք, խոսել եք դրանց հետ, այդ համագործակցության ձեր առաջարկը ներկայացրել եք։ Ճիշտ ասած, մենք նշի, որ նոր ենք պատրաստվում, մենք միշտ էլ շփումների մեջ ենք եղել բոլոր քաղաքական ուժերի հետ, հատկապես անդիմադիր քաղաքական ուժերի հետ, օֆիցիալ հայտարարություններ դեռևս չեն եղել, բայց կոնկրետ հայտարարությունը վերաբերում է, որ այսուհետ կլինեն նաև օֆիցիալ հայտարարություններ, իսկ այնպես մենք միշտ էլ բարիդրացիական հարաբերությունների մեջ ենք եղել, միշտ համագործակցել ենք, մեզ բոլոր, այսպես ասած, մտահոգ ուժերը միշտ աջակցել են, ով ինչ կան, որ կարողանա, ինչ համար շնորհակալություն բոլոր աջակիցներին, այսքան։ Շնորհակալություն, կան այլ հարցեր։ Եթե հարց չկա, ինձ հետաքրքիր է նաև, թե դա էլեկտրաէներգիայի սակագնի հարցը, այո, դա միշտ հրատապ է, վաղը կարող է նորից մեկ ուրիշ առիթ լինի բարձրացնելու, բայց կան նաև այլ խնդիրներ, դա ոնց որ թե ինչ որտեղ այս փուլը անցած է, և մանավանդ որ քաղաքական ուժերը, անդիմադիր քաղաքական ուժերը նույնպես իրենց պահանջներում այդ հարցը ներառել էին, դուք եթե ունեք արդեն ծրագիր, թե հաջորդ քայլը սոցիալական որ անարդարության դեմ եք դուք, ես երևի կրկնվում եմ, բայց ուղղակի պարզապես այդ հարցի պատասխանը չստացա, որովհետև թալան նաև
Corupția e mecel ca, adică corupțion ele uite-ne, talani masnicneri din smece în gârcumen. Adică duc naiv pai care lui e corupțion ele uite-ne idem, vă rog, fete viete ait pese, apacan, hasare ca can, caz mai chiar puțuneri, ofcher, arten gherca, jamanache, ait ele uite-ne idem în pai care lui e suhaki uzmem hascanal, ter ca cateacan, nahazer nuțună, ele uite merhan ruțună nu pe scuze, nahascanal, te concret inci curța. Ասում ուրեմն դա կապ չունի կլինի կոռուպցիոն երևույթ կլինի սոցիալապես անապահով խավերի վրա ճնշումներ թե մաներումիջին բիզնեսի վրա հարկերի ավելացումներ որոնք նույնպես թալանի միջոց են համարվում ցանկացած դեպքում մենք հետամուտ ենք լինելու այդ քայլերի լուծմանը եւ առաջինն ենք այսպես ասած առաջին գիծն ենք դուրս գալու եւ բարձրաձայնելու այդ հարցը որի համար պահանջելու ենք անհապաղ կերպով վերանայել նորից օրինական ճանապարհով, եթե իհարկե դրանք կան, եթե դրանց հիմքերը գոյություն ունեն այդ հարկերի եւ կամ, չգիտեմ, ինչ որ թալանի ցանկացած ձևի, եթե մենք դա ընկալում ենք որպես թալան, իրենք որպես օրենքով նախատեսված քայլ կամ պարտադիր նախատեսված քայլ, որը անհրաժեշտ է, պետք է ամբողջությամբ մանրամասներով մարդկության ականջին, հասարակության ականջին հասանելի լինի դա, ինչ հիմքերի վրա են անում այդ քայլերը եւ այդ քայլերը արդյոք իրենցից չեն բխում թաքնված թալանի իրենցից չեն բխեցնում թաքնված թալանի միջոցներ։ Եթե կլինեն դրանց հիմնավորումները ճիշտ, այդ դեպքում կհամարենք հարցը լուծված ու կանցնենք արդեն մյուս այդպիսի հարցերի լուծմանը։ Եվ շարժման հիմնական նպատակն ու իմաստը ոչ թե հետևանքների դեմ պայքարելն է, այլ առաջի հերթին ժողովրդի իրավագիտակցությունն ու ուշադրություն բարձրացնելն ու խնդիրների նկատմամբ համախմբվածության, այսպես ասած, հիմք ստեղծելն է։ Եվ երբ որ շարժումը կհասնի բավական, այսպես ասած, պոպուլարության, մարդիկ սկսեն վստահել, այն ժամանակ գործողությունները միգուցե ավելի հստակ կլինեն։ Իսկ քանզի շարժումը, նախաձեռնությունը նոր է ստեղծված, դեռ հանրային վստահությունը, նույնիսկ ճանաչման պակաս կա, մեր գործողություններով մենք փորձելու ենք ցույց տալ, ապացուցել, որ մենք չենք հետապնդում որևէ մասնավոր շահեր, չենք սպասարկում որևէ ուժերի, այլ մեր նպատակն է ազգաբնակչության բարեկեցությունը։ Այն ժամանակ ձեր նպատակն է պայքար սոցիալական անարդարության դեմ։ Այո։ Շնորհակալություն, խնդրեմ հարց։ Էներգիայի թանկացում անշուշտ բոլորին է վերաբերում, բայց ոչ բոլորն են գնում ների, որ կազմակերպվում են քաղաքական ուժերի կողմից։ Հիմա դուք պատրաստում եք համագործակցել կոնկրետ ուժերի հետ, մտավախություն չունեք, հաշվարկել եք արդյոք հենց այդ պատճառով մասնակիցների թվաքանակը ավելի նվազ կլինի, մարդ կլինի, որ չի ուզենա գա հենց կոնկրետ այդ միտինգներին։ Պարզապես դուք առանձին կառույց որպես չեք ուզում հանդես գալ։ Ուրեմն պատասխանեմ այսպես. Նախ համագործակցությունը դա համագործակցությունը դա դեռ չի նշանակում դառնալ նման կառույցների մի մաս, պարզապես կան հարցեր, որոնք որ քաղաքացիական հասարակությունը իրավասու չէ լուծել։ Կարող եմ մի այսպիսի զուգահեռ տանել, օրինակ, դեմեմ շարժման հետ, երբ համանրադրական դատարան դիմելու հարց առաջացավ, որը պարզապես քաղաքացիներին տրված չի, դա իրավասու են միայն մարդու իրավունքների պաշտպանը և քաղաքական կուսակցությունները։ Այսինքն հետևաբար նման հարաբերությունները, հա, եթե կարելի ասել, համագործակցությունը անխուսափելի է, սակայն մեր գլխավոր նպատակը դա հասարակության այդ իրավագիտակցության աստիճանի բարձրացումն է, որը որ հետագայում կբերի նրան, որ մարդիկ կհասկանան, որ պետք է պահանջատեր լինել եւ ցանկացած տեսակի սոցիալական անարդարության ձևավորման պարագայում նրանք պետք է պահանջեն, քանզի առանց պահանջի ոչ մի բան չի կատարվում, ինքնին երբեք իշխանությունները չեն անելու այն, ինչ բխելու է ժողովրդի շահերից, եթե կատարվել է որևէ հակասոցիալական քայլ, միամիտ կլինի ակնկալել, որ իշխանությունը հենց այնպես առանց ժողովրդի պահանջի ճնշման
că porții ait caliți iedgal e șătchel iocu georti. Sa e bun pacearăte inciuen cum ait calin din mel, e fama gorțacțum, asem ca cacan ujeri het. Inci vedea bine medze harțin, ha etaga anelic nerica concret oinachi, asem mi sens hântirca. Iver ce celuțuat mi harță, ansnel mi-am camit mecail harții, dar dacă au gălinel anheratez, arăci artin. Ha, dar am ar mencune concret tiriac, ai spai în vorba vizbau, am engheat vercea pe naiv resursi hantirca. Sau că s-ar fi inspez neșeții, dar ha, s-ar acuțiune ci hasel, ai înghite acuțian, vor pisi, ha, ori linii resurse neri cana, ca ai cam meza asnel, vor zuga e rabar, porcel tanel mi-am camit, mecani harții, uguțeam pe spesa sa spiker. Dar am ar mencune ai spai încheatronațele în concret mi harții șur. Vai da, dar cine și acum vor mencune zbagul, al soțala ca n-ar tarutan hantinerov. Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, ամփոփենք այսօրվա հանդիպումը, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը այսօր հյուրընկալել էր ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնության անդամներին, ովքեր ներկայացրեցին իրենց աներիքները առաջիկա ամիսների ընթացքում։ Շնորհակալություն, հաջողություն։